Այս լեռներում, որտեղ հողափորել են, հնագիտական շերտ է բացվել։ Ու թե մարդը որքան հին ժամանակներից է ապրել այստեղ, Հաղարծին գյուղում բազմաթիվ վկայություններ են բերում։ 1863 թվականին, երբ կառուցվում էր Երևան-Թիֆլիս երկաթգիծը, աշխատանքների ժամանակ մեր թվարկությունից առաջ երկրորդ-երրորդ հազարամյակների դամբարաններ բացվեցին ու սկսվեցին հնագիտական պեղումները։ Այստեղ Կիկլոպյան ամրոցներ են հայտնաբերվել, Արտաշեսյան հողաբաժան սահմանակարեր, միջնադարյան գերեզմաններ, խաչքարեր։ Հողն այս սարերում նույն պատմությունն ունի, ինչ մեր երկրի ցանկացած կտոր, քանի անգամ հերկված ու մամայացած։ Վերջին անգամ 200 տարի առաջ էր, 1800-ական թվականներին առաջին գերդաստաններն այստեղ եկան Աչաջուր գյուղից։ Հազար 800 թվականների կեսերին ռուսական պետությունը, որը արդեն իշխում էր Անդրկովկասին, ամբողջ Անդրկովկասին, շահագրգռված էր, որ այն տարածքները, որտեղ որ բնակչությունից զրկվել են նախորդ դարում, վերականգնվեն գյուղերը։ 1840 թվականներին մի քանի գյուղեր են հիմնվում ներկայիս Տավուշի մարզի այս Աղստեֆի ձորի վերին հատվածում։ Այսինքն ազատ տարածքներ են եղել, որտեղ պետք է կյանքը նորոգվեր, հողը մշակվեր, գյուղացիները ներքևի հատվածից, Աղստեֆի հովտից գալիս բարձանում էին սարերը։ Այս ճանապարհը երկար էր տևում, միջանկյալ տարածքներում ներքևի գյուղերը աշնան սարեր էին ստեղծում, որպեսզի հեշտ լինի իրենց տնտեսական գործունեությունը։ Հետագայում այդ աշնան սարերը տեսան, որ այլևս չարժի վերադառնալ, գնալ ներքևի գյուղերը հասնել, նորից այդ գյուղը, նորից այդ գյուղից բարձրանալ սարերը։ Պարզապես այդ աշնան սարերը դարձան նոր գյուղեր։ Այդ գյուղերից մեկը 1840-ական թվականների կեսերին հանդիսացել է չքնաղ անուն կրող Զարխաչը կամ Շարխաչ գյուղը, որը հետագայում օտարների լեզվում Ջարխեչ է դարձել։ Ուրեմն այդ ստեղծող տոհմերն են եղել Թամրազյանները, Եգանյանները, Արզումանյանները, Բադալյանները, Թամամյանները, հիմա բոլորին ես չեմ կարող ամիջապես հիշել, Բաբինյանները, ուրեմն այդ բոլորը եկել են, տոհմերը կիսվել են, մի մասը մնացել է Աչաջուր, մայր գյուղում, մի մասը եկել են, ուրեմն հասել են այս գյուղ։ Այս ընտանիքները եկել են Արցախից, այդպես նորից շունչ առան ու հայկական դարձան այն բնակավայրերը, որոնք շուրջ կես դար դատարկվել էին հայերից։ Առաջին տները կառուցվել են Ժամի թաղում, հետո արհեստավորներն իջան ճանապարհի մոտ, ու գյուղն ընդարձակվեց, տարածվեց մինչև ներքև։ Ղազախից ռուսական զորամասնացումն է Երևան գնալու ճանապարհին, այստեղ ճանապարհ դպրոցի դիմացին մենք ունեցել ենք դարբնոց։ Այդ մարդը տեղ աշխատելու ժամանակ այս կազակներից մեկը, Սաբլան, թուրը, ծռված վիճակում տալիս այս ղազար, ասում է, կարաս դզես ուստա ղազար, ասում է, կդզեմ, ասում է, ի՞նչ եմ տալու, ասում է, մի ոչխար, տվեցի, դրմա ոտի տակ, թուրը դզում տալիսին, ասում է, ի՞նչ, ես եկ կդզեմ, ասում է, դե, ասես փորձում ես մեջտեղից կոտրում, ասում ա կարաս կպցնես, ասում ա հա, ասում ա ի՞նչ եմ տալ, ասում ա իր ոչխար, կպցնում ա, հետքը չի երևում։ Պարզապես ան անվանեցին անհիշատակ ղազա, որ արհեստը ոչ մեկին չսովորացրեց, չի սովորացել ինքը, բնատուր ես մարդը ունեցել ա իր մեջ եղել, ոչ մեկին էդ թեշակը չի սովորացրել։ Գյուրնեցիք լավ դարբիններ են, Թամրազյանները լավ նվագողներ, շարունակում են պատմությունը։ Տոհմերի պաշտամունքը, սա առաջինն է, որ զգում ես այս գյուղում։ Այդտեղ են նրանց բոլոր պատմությունները, կենսագրությունը, նրանց հոգևոր հասցեն։ Տասնյուր դարի վերջից, երբ Ջարխեչ եկան առաջին գերդաստանները, դասնեցիք, աշխեցիք, հանսեցիք, և առ այսօր յուրաքանչյուր գերդաստանի հետ պահպանվել է յուրովի, այսպես ասած, տվյալ գերդաստանը բնորոշող ասացվածքներ, ասույթներ, որոնցից առ այսօր պահպանվել են մի քանիսը, օրինակի համար թխսից փախչող դասնեցի, այսինքն վախկոտ, այսօր այդ գերդոսը բլկա այդպես, չընգլաչուտ էր աղնեցի, այսինքն շատ երեխաներ ունեցող, մեղր նուտող, արին ծրտող հանսեցի, հասա բնթագում է տվյալ մարդկանց ժլատությունը, ծանդրծով թմրզեցի, Թամրազյանը սովորաբար հայտներ իրենց այսպես ասած դնջությամբ, համեստությամբ, խոհեմությամբ,
Antoron Աշխեցի, այսինքն մարդը սեփական տանը հաճ չի թխում, ճոշտի վանեցի. Ջարխեջ գյուղը հաղարծին է կոչվել 1991 թվականից, բայց հաղարծին վանքին պատկանող 28 գյուղերից ոչ մեկն էլ այն չի եղել, իսկ գյուղը գտնվում է վանքից 3 կիլոմետր հեռու։ Գյուղում մեզ դիմավորեց դպրոցի տնօրենը Գոհար Թամամյանը։ Թամամյանների տոհն Արևմտյան Հայաստանից է եկել, Թամամ տատեն ունեցել, այդ կնոջ անունով է կոչվել ազգը։ Իսկ ինչ ավանդույթներ են մնացել գյուղում։ Այս հարցին տիկին Գոհարը շատ միամիտ պատասխանեց. Ես մեր ԱԻԲ-ը ոնց ասեմ։ Ծիծաղեցինք, բայց ԱԻԲ-ները նրանք մեզանից չթաքցրին։ Մի հետաքրքիր անձնավորություն, բնատուր գող ես մարդը։ Այդ օր եթե մի բան գյուղանա, ոչ դու չդիքինա։ Որ մին ասես դրան։ Շատ ուժեղ անասնա գողանի։ Որ այդ օրը դարն չի, 4 հատ ղազան ունան։ Քինմայ իրանց ղազը տանամ, իրակում մորթեմ քինդյան ասեմ ղազարեմ բիրել, բայց իրանց ղազը։ Ուրեմն գյուղում հարսանիք, հա? Հարսացուն 13 տարեկանա, մի 14 տարեկանը փեսենա։ Հարսանիքի ժամանակ այն մարդը քավորը կանգնումա, թամատը կանգնումա կենա ցախանում, հարս ու փեսա ողջ ենեք, ձեր կենացի եւալ, ոնց ասենք ես նախնած ադաթի։ Ասմատը մինը կողքից ասմատը հարս ու փեսը թողոտի կաղնը։ Ա շուրը ընկել է տենը փեսենք ավոչ։ Հարսը մենակ ցի ծծրած, աչքի տակո մտի կանումա, փեսա փեսա դու ասենք ատենը տերը ստամակա տակ, շվերե հայլա կալքի հարսանիքի ժամանակ։ Իր բանակը ստեղից մտա Վիճևանից 20 թվականի նոյեմբերին եւ տեղից էլ ստեղ ոչ որ ասեք այդ հավատ կոչեցալ քյոքը կտրեցին մեր ծորի ժողովուրդ մի քիչ անհավատ է ես վերջին 5-10 տարին է որ ասենք երեխաներին կկնքեն ասենք կրոնական ծիսա կատարություններ արարողություններ ինչու՞ էս բանը չկար մուստեղ ասենք հեթանոսական պաշտամունքից պահպանելնալ ասենք կրակետ կապված պաշտամունքը Ամեն նոր տարվա գիշերը գյուղի շրջակայքում սարերի վրա կրակ են վառում մինչև լուսաբաց։ Ոչ մի այլտեղ նման սովորույթ չես գտնի, եւ գյուղում էլ դա միակն է, որ շարունակում են երեխաները։ Նրանք էլ են անվադողեր ճարում ու կրակ վառում արդեն ոչ թե սարերում, այլ ավելի մոտ մասերում, եւ հիմա ավելի քիչ, քան առաջ էր։ Ասում են, որ միակ բանը, որ գյուղում երբեք չի փոխվում, բարեկամությունն է, իրար օգնելն ու հարգանքը։ Արամի համար իր գյուղը սիրուն բնություն ունի ու Երևանի հետ այն չի փոխի։ Էմիլ Պապի աչքն էլ արդեն հոգնել է դրանից, հոգսերի մեջ այլևս հետաքրքիր չէ։ Գերմաներենի ուսուցչուհին տիկին Լուսյան էլ հպարտանում է, որ երբ Դրեզդենում էր սովորում, այնտեղ գիտեին, աշխարում կա մի գյուղ, որը Շվեյցարիայից էլ սիրուն է։